Բարև ժողովուրդ ջան։ Չնայած ես եմ բանի օր զգուշացրել եմ, որ ամեն օր ես եթեր չեմ, հնարավոր չէ լինում ամեն օր եթեր, որովհետև ես նորություններ չեմ թողարկել ու ասենք միտք չունի ամեն օր ելիմ նույն բանը կրկնեմ, ով որ արդեն տեսել է, բաժանորդագրվել է, դոր համար ասենք խոսքի ես այդ բանը ասի, բայց ինչ որ թե բանի ալիքի վրա հարձակվում էր երկու երեք օրը, չէի կրնայի ալիքը մտնեի, բայց ինչ որ թե այսօր բացվավ մեկ քիչ, բայց էլի գլուկներ կա։ Գիտենք բացատեր օրը երևի հարձակումներ կա էլի ալիքի վրա։ Ու առաջ օրը ասենք խոսքի այսօր սկսե եթե նախ անձվիկ օր այն օր անհայտ ելել է իրան կուզե բանի ազգի փրկիչ հերոս դառնա, դուք է բացեք ալիք, բայց այս բանը այն կբացատրե օրա դուք է ձեզնից ով որա հնարավորություն ունի ու ընդունակություն ալիք բացել էս գաղափարը պատրաստի ծրագիր է տարածելու, արագացնելու, իրականացնելու։ Դուք է բացեք եթե իրական հայրենասեր եք, օգնել էս ալիքին, ու ասենք խոսքի հանկարծ էս ալիքը փակվի օրա, ասենք խոսքի անունը ծրագրի մնակը հանրային կլոր սեղան, այդ ձևի, որ գիտենաք, որ կարող է հետո այս ալիքը վրա փակեն, ուրիշ ալիք ես բացեմ, այդ նպատակով։ Մեզ ալիքն է այդ ձևի այդ նպատակով է, էլի, որ ասենք խոսքի, այս բանի համախմբվելու միացման ծրագիր է իրականացնենք։ Ու ասենք ես էլ օրա խոսքի կասկածը բան բլոգեր եմ բանեմ, չէ, այսօր բլոգեր օրա եղն էի, ասենք խոսքի ինչ օրա շատ համակիրներ ունեցող ուժի տակ կմտնեի, այդ ձևի համակիրներ հավաքեի, բան, կամ թե ինչ որ Վարդան Հակոբյանը սկզբից ԱԺ բևեռի տակը մտավ, համակիրներ հավաքեց, հետո սկսեց դոգին գովաբանել ու կրկնակի դարձրավ իր համակիրները, այդ ձևի կրնայի օգտվեի, հասկնաք, չէ, ինչ կսեմ։ Ու ասենք խոսքի եթե ձեզնից ով էլ օրա, ասենք կասկածեք օրա, այս բանը, ծրագիրը անհնար է իրականացնել, ֆանտաստիկա է բանը, ախպեր, փորձը փորձանք չէ, չէ, ասենք խոսքի իրականացնել, փորձենք։ Մեկ է ամեն ինչ արդեն համարյա կորցրել ենք, մնացել է մեզի մեր անարժանապատիվ անունը ու անարժանապատիվ կյանքը, որ նոր է հեռու չէ մեզնից կնախլեն։ Ասենք խոսքի որ փորձենք ինչ կեղնի, թեկուզ գոնե փորձել է, ձեզնից այդ փորձենը ինչը կանցնի, որ ասենք խոսքի այս ծրագիրը տեսանյութը որ եկավ ձեզի հասավ, բաժանորդագրվեք անպայման, էդ է, ձեզնից այդ բանը էնել է, փորձել է։ Սխմեք այդ սև կնոպկեն բաժանորդագրվելու, ռուսերենը գրած այդ սև կնոպկի վրա պատվիսած է։ Ու всё, ու փոխանցեք, ասենք տարածեք այս նյութը։ Հասկացաք, էդ է ձեզնից փորձելու բանը, մոմենտը։ Ու մե կտեսնեք, օրա, ես վստահ եմ, օրա, ամեն ինչ կստացվի, հեչ ֆանտազիա չէ։ Շատ ամեն ինչը տեղին տեղին կերտա, քանի օրա տեսնեք այս պասպորտների մոմենտով 200,000 պասպորտ նորա բաներները, որ կեղծեն Վրաստանի այդ շուխուրնոր ելավ պասպորտների, որ կեղծեն իրանց ուզած մարդուն նորից բաներեն, բերեն կառավարության եւ այլն, մի մոռացեք, այդ բանը մեկ է ուրիշ ձև է կնան էլի սիրուն սարքեն, էլի ինչ որ Նիկոլին լողցրած, պուպուշցրած սիրուն, բերեցին յանի ժողովրդի կողմից, այդպես նա առաջ ժողովուրդն իրականում իրան ընտրեց։ Այդ ձևը մի ինքան դի այդպես ուժեր կան օրա լավ լավ ճիշտ բաներ խոսան, լավ լավ բաներ խոսք կտան, մեր երկրորդ Նիկոլ մեկ կրնա էդի ուժեղնի, որն օրա անձամբ դու ասենք ընտրել ես, օրա էդի ուժին պետք է ընտրես, բայց իրականում չի տես, չէ, ասենք խոսքի դի ինչ ուժ է, ազնիվ ուժ է, թե ինչ է, ու ասենք խոսքի հույս թե դրել ես ընտրությունների վրա, որ ընտրություններին հաշվենք, թե լավ, էդի քու ընտրածդ ուժը ընտրվավ։ Բայց ինչքանով ես դու վստահ, օրա այդ քու ընտրածդ ուժը ազնիվ է, Նիկոլ չէ երկրորդ։ Պատկերացնեք, չէ, ինչ կսեմ խոսքիս իմաստը, հասկնաք, էլ օրա այդ նույն ձևի, նույն սխեմայով, ինչ որ Նիկոլին բերեցին, մեզի գլխներիս, այնպես է մի այլ ուժի, սիրուն ծրած այդպես նա, պուգուշ ծրած։ Դուր համար, ու ասենք խոսքի, ես այս ծրագրերն օր առաջարկեմ կը, բանը, տարբեր ուժերի, իրանք է, ասենք խոսքի սխալ բանը չեն կրնա դեմս տնեն, ասեն դե ան, չէ, սիկ սխալ է, ինք սխալ է, չեն կիրառել կամ եւ այլն, ու մի անհասկանալի է, թե մի որը ծառայեկը ռեժիմին կամ վախենանք, ասենք, ռեժիմը խոսքի իրանց ուտումատում է դրորա, մինչև այդ խոսքը կրնակ կոչենեք, որ միացեք հայեր, բայց կիրառել հանկարծ չփորձեք, всё, վարի կուտանք ձեզի։ Կարող է այդ մոմենտով եկը վախենան տարբեր պրիչիններ է, չգիտեմ, չեմ կրնա ասեմ։ Ու դրա համար ես մի համարյա հեչ մի ուժի վրա 100% վստահ չեմ, այս ծրագիրները առաջարկեմ կա, ինքս ենք խարակտեր ունես ծրագիրը, դեմ է շատ կուսակցությունների, որովհետև շատ կուսակցություններն է պատճառը ժողովրդի նորացիրությանը երե հասկնաք։ Դրա համար է ասենք Խոսքի կուսակցությունների հագա ծրագիր է էսիկ, որտեւ ասենք Խոսքի հիմի օրա հեղափոխություն օրա եղավ, նոր ազգային բան ստեղծվավ, կառավարություն, ես օրինակ այդ բանել ունիմ, որ ասենք Խոսքի մաքսիմում 2-3 կուսակցություն պիտի լինի, ոչ ավել։ Ինչքան որ այսօրվա օրով 100 տարից ավել համարյա կուսակցություններ կա, որոնք որ ժողովուրդին չեղեն կպանկենեն, հասկացաք, չէ՞, այդ մոմենտով։ Ու այդ ձևի իրանք երևի մի էս կուսակցություններն էլ են բան, վախեցած իրանք դուրս չմնան խաղից բան, որ ասենք Խոսքի հետ համախմբի, բոլոր ուժերը պիտի համախմբին, իրանց կուսակցություններն է կորի կերտա, բայց իրանց կարևորը իրանց կուսակցությունը մնա, որ ելին կավիկություն ունենան։ Հասկացաք։ Ճիշտ կսեմ։ Պատկերացնեք որ այդ ձև է։ Մի հատ այդ բանը ավանդաբար ես էլի սխեման ցույց տամ այդ համախմբելու, բացատրեմ ինչ ձև է այդ համախմբելը, էլի, ասենք ամենատեսանյութերը, բոլոր տեսանյութերի մեջ է, ես միշտ ցույց կտամ ինչ ձև է։ Ու նախքան ասենք տեսանյութը, սխեման ցույց տալը, մի քանի հարց ենք խոսքի։ Առաջի հարցը, քանի հոգու այդ հարցը տվել եմ, տարբեր ինչ պատասխան տվել են, բայց այդ պատասխանից, մի նայեք, հարցը տանք, որտեղ է ժողովուրդը, ասենք, նայեք, 90-ական թվականներին օրա ժողովուրդը ելան անկախության ծրագրով, չէ, սա ազգը մեր փուրթարած, ելան պահանջեցին ու ստացան, իրականացվավ այդ բանը, չէ, հա, անկախությունը։ Ու հետո հիմի արդեն սաղ ցիրուցան են եղած, բայց որտեղ են ցիրուցան եղած, այնքան կուսակցություններ են ստեղծել հատուկ այդ ձևի ծրագրված, որ ժողովուրդին շեղեն, ամեկը մե բանը մսեն, իրանց կողմը քաշեն, խուրդեն, մանրեն ժողովուրդին, էլի, ասենք այս կուսակցությունը բանը, իրանց ձգտեմ է 5000 են կուսակցությունը, 50000 են կուսակցությունը, 10000, մանր մանր գրուպեկով էլ չկնանան, ասենք խոսքի ելին ինչ որ օրակարգ առաջ տանելու, սերիոզնի օրակարգեր, էլի, ասենք բանի ռեժիմի դեմ, հասկացաք, չէ։ Այդ ձևի մանրել են, որ ասենք փոքր քանակներով ելին, նախադու ոստիկան կոչվածներով ցրեն ժողովուրդին ու վсё։ Էլ հեչ բան չկնանան ռեժիմի դեմ ենեն։ Հասկացաք, չէ, այդ մոմենտը կուսակցությունների շատ է եղնելու վատը, հետո ժողովուրդին ցրել են տարբեր կուսակցությունների մեջ, հասկացաք։ Հիմի նայեք, մեզի պետք է առաջ հերթին համախմբում ժողովուրդ, նախքան ժողովուրդը համախմբելը, մեզի պետք է որ այս ուժերին համախմբենք, քաղաքական ուժերին համախմբենք։ Ինչ ձևի, նայեք, ասենք խոսքի եսի Ալիկով որա շատ օրա համակիրներ եղավ, չէ, բանը, պատպիսացա եղավ, միացան։ Արդեն այս ուժերը, արդեն մենք այս ուժերի բանը, իրանք է արդեն կսկսեն հետաքրքրվել արդեն, որովհետև ուժեղ Ալիկով եղավ շատ համակիրներով։ Իրանք արդեն ուզած չուզած կան մեջները, որովհետև ասենք որ իրականում ազնիվ են, կեղն է էլի մեջները, ազնիվ այդպես ուժեր կուսակցություններ, որոնք վախեցած նստած են։ Մեզի պետք է, իրանց պետք է ժողովրդի պատժեշկեն, որ ժողովուրդը կողքը կայնի, իրանք է կտանան լավ քայլեր ենել, հասկացաք, չէ, լավ օրակարգեր, ռեժիմի վերացում բան, ազգային ուժեր բերել կառավարության բան, բայց որ այս ձևի իրանք հիմի մնացել են հանդերձ, ենք ժողովուրդը իրանց պատժեշկա չեն է, դրա համար սուսիկ նստած են, հեչ բան չեն ձեռնարկել, դրա համար մենք որ սկսենք համախմբելը, այս բան օրա շատ ցավ Ալիկի համակիրները, արդեն իրանք իրանցով էս գաղափարը, իրանք արդեն կսկսեն օգտագործելը, առանց դաժե, ես վստահ եմ, որ առանց մեր կոչին է, իրանք է կսկսեն կոչենել, միանալ այս ժողովրդական կլոր սեղանին, այսինքն հանրային կլոր սեղան ստեղծենք, կդիկ ժողովրդի կլոր սեղանն է, որ ան, ցույց տամ, որ տեսնիք ավելի ճիշտ հասկնաք, նայեք, տեսնիք, չէ, տարելքեն ժողովրդի կլոր սեղանն է, հա, այս բաժակներն է, վերեկը գրած են, Ինա Կարապետյան, Ստոգ է, բժիշկ Հայկ Մանասյան, Լուսի Բանակ է, Պարոն Հայրիկյան, Աժը Բևեր է, սիկ ինչ էր, հա, Գուրգեն Սիմոնյան, սրանք այդ կուսակցական, քաղաքական ուժերն են, հասկացաք, չէ՞, այս բաժակները։ Ու իրանց մենք կբերենք այս կլոր սեղանի առջև, ամեն ինչ ստեղ պիտի իրանք ասեն, ոչ թե իրանք իրանց ալիքներից ստե խաբեն ժողովրդին բան, ստե բաներով, հասկնաք, այլ կան ստեղ ասեն, ստեղից է ինչ խեղնի նստածները, մեկը մեկին էլի հակասող, օրինակ Դոգն ու Հայրիկյանը 100% իրար թշնամի են, մեկը մեկի ստերը բռնող, հասկացաք, չէ՞, ու դաժե բռնող է չեղնի, մեզ ժողովրդի մեջից է, լիքը մարդիկ կան, խելացի, իրանցից է լավ շատ բաներ կհասկնան, մենք է իրանց ստերը կբռնենք, ստիպենք ճիշտ ճանապարհով երթա։ Մեզի կարևորն ինչ է ստեղ առաջ երթին էս կլոր սեղանը առաջ, սուտն ու սխալը վերացնել, որ կան մե գաղափարի, բերվի մե գաղափարի, հասկացաք, չէ՞, որ կարևորը սուտն ու սխալը վերացվի։ Սխալը վերացվի մի հատ, տարբեր ուժեր, տարբեր ասենք խոսքի մեկը ռուսամետ է, մեկը թուրքամետ է, մեկը եսի ինչ է, արևմտամետ է, եսի ինչ է, ստեղ է ծրագրեր ներկայացնենք, որոշեն, զտենք, ասենք խոսքի հասկացաք, չէ՞, մնակը մեջտեղից, մնակը մեջը թողնենք մենակ մե բանը։ Մեծ 2-3 ծրագիր մաքսիմում ասենք, չէ՞։ Մե 2-3 ծրագիր մաքսիմում թողնենք, էդի տնենք, դուք գիտեք, յութուբյան ալիքում կա քվեարկում կենեն, չէ՞։ Այդ իրանց ընտրած կնա սկզբից մեծ ծրագիր եմ չառաջարկվի, մե 2-3 վարիանտ եղնի, դի կտրվի բանի, քվեարկության։ Ու ժողովուրդը արդեն YouTube-ով կքվեարկի, ժողովուրդն է, տեղ դատավորն է, կլոր սեղանի դատավորը ժողովուրդն է, ժողովուրդը պիտի ընդունե որոշումը։ Իրանք, ասենք, խոսքի պիտի առաջարկեն զտեն, ժողովուրդն է պիտի ընդունե որը, որ վարիանտը։ Հասկացաք, այդ ձևի։ Տեսնեք, ինչ ազնիվ, այդով ձև է, ստից է լավ ձևելով, առաջարկվել է կյանքում, չէ, չկա, չէ, այդպես բան չկա, տեսնեք ինչ, այդով ձև է, լավ սխեմայով։ Ժողովուրդը արդեն ընտրեք, ասենք, խոսքի այդ 2-3 վարիանտից որը, ասենք, եթե 3 ձև է, այդ 3 ձևից մեծ ձևը դուրս կթռնի, որ նոր քիչ բան ունեցավ տոկոս։ Մնաք է երկուսը, այդ երկու ձևն է առանձին կտրվի, քվեարկության տակ արդեն մնաք է մեկ ձևը։ Ու всё, այդ ձևը արդեն դե այս ժողովուրդը կուզե, ու всё, տնենք կդեմերը այս ձևի։ Ու արդեն այդ ձևի արդեն իրանք ուզած չուզած, որն էլ որ չուզեց, այդ այժմ այդ է ուզած չուզած պիտի համախմբվի, չէ՞ կդուրս թռնի այդ բանի քաղաքական դաշտից իրանք։ Հասկացաք, չէ՞ ինչ կսեմ։ Մի ասենք խոսքի կան կնա սկզբից մե 5 ուժեր բան, հետո առաջի նիստին, հետո շատնան։ Մի կնա 5 է, հետո դառնան 30, եսի ինչքան հավաքվի։ Տեսնենք, մեզի կարևոր չէ շատ շատ է, մեզի կարևորը, ախպեր, պատկերացրեք, եթե քանի ուժ, ասենք խոսքի մե 10 ուժ բանը համախմբվի, այս կլոր սեղանի առջև, չէ՞, իրանց համակիրներն է արդեն բնազդաբար արդեն սա կհամախմբվին, եթե եղավ քվեարկումները բան, սա ժողովուրդը համարյա համախմբվի այդ մե ծրագրի հետևից։ Ու ասենք խոսքի նայեք, մե 50% ժողովուրդը չէ բան եղած, հուսաթափած է, այդ 50%-ից է 25%-ը вообще անիմաստ ապրողներ են, հեչ բան չեն հասկնա, մենակ ուտելու համար են։ Հա։ Իսկ մնացած 50%-ն է, ասենք ցիրուցան եղած այս բաների մեջ, կուսակցությունների հետևից, չէ՞։ Այս կուսակցությունները հատուկ ստեղծել են, որ ժողովուրդին ցրեն, թշնամական այդ ձևի մշակած բան են երը։ Ժողովուրդին ցիրուցաներ են համախմբված չեղնի։ Հա։ Դոր համար ես դեմ եմ շատ կուսակցություններին։ Առնվազն երեք հատ կուսակցություն պետք է եղնի, всё, ուժ քաղաքական։ Ու այս ժողովուրդն էլ օրա 50%-ը տեղ կմիանա, ընդից է 25%-ը արդեն օրա տեսա, որ արդեն այս ձևի բան ալիք է բարձրացել ու ազնիվ ծրագիր է առաջ կերտա, նոնք է կաշխուժանան, պատկերացրեք ինչքան ժողովուրդ կմիանա։ Արդեն ոչ թե 100,000 միլիոն դառնա ժողովուրդի միացում է, այդ վաղ ամեն ինչը հանգիստ ձևի, այնտեղ արդեն այս ոչ ոստիկանները կնան անգա, ինչ որ բան են էլ հանգիստ հեղափոխությունը կեղնեցվի խաղաղ ձևի ու ռեժիմը վերացում է կեղնի։ Հասկացաք, չէ՞։ Հիմի նայեք, մե բամել ասենք խոսքի կար այս հետևը սրա կա բանը։ Քոչարուժը առաջ մե ամիս էր ինչ էր առաջ էր խոսայրգը ուրիշ ձևի, մենք հեչ մեկի չենք միանա, մենք մենակ կերտանք ընտրությունների բաման, բայց երեկ էր ինչ էր, տեսա մի ամիտ արդեն ուրիշ ձևի բաներ խոսա, դե ինչ կնշանակի որ ժողովուրդ ջան, вообще դուք չհուսահատվիք, եթե էլի կսեմ, եթե հանկարծ մտածեք որ այս ծրագիրը ֆանտազիա անհնար են էլ, մեզ ինչ է մնացել, ես կսեմ, փորձենք, փորձը, փորձանք չէ, գոնե փորձենք, կլնայենք իրականացվի, դե չէ, զոր բան է, չէ, ձեզի մնաք որ այդ փորձելուն, այդ սև կնոպկեն, բաժանորդագրվելու սև կնոպկեն, մի հատ սխմեք, բաժանորդագրվեք, որ քանակը ձեզ շատնա այս գաղափարին, հասկնաք, ինձ համար չէ, ձեզ համար դուք կտեսնեք ինչքանով եք իրար միացել, հասկնաք։ Հա։ Ու հիմի այս բանը են ցույց կտար, արդեն հիմի տնեմ կտեսնիք, որ խոսքի, որ դուխերից չենք, հիմի այդ նայենք տեսանյութը, նորից էլի շարունակենք։ Յաքալեյան։ Յաքանելյան։ Գագիկ, ոնց եք պատկերացնում ազգային ուժերի գալու իշխանության, իրենց պիտի սպանել ինչպես Վազգենին։ Եթե իրենք պիտի սպանեն ինչպես Վազգենին։ Հարգելիներ, այս Հայաստանում, եթե որևէ մեկի թվում ընտրությամբ որևէ հարց ա լուծվելու, չարաչած սխալվում եք։ Ով գնաց ընտրության, էլի Նիկոլի փայլն է։ Կարճ ասեմ, որտեղ ընտրությամբ Հայաստանում հարց չի լուծվելու։ Ուշադիր նայեք Էջմիածնին, կտեսնեք։ Ծախ։ Ա, տեսաք, չէ՞, ժողովուրդ ջան, որ ասենք խոսքի մի ամիս ու կես առաջ էր, ամիս առաջ էր, ուրիշ բան խոսային, որ հա, կան իշխանության, իրանց ընտրել եւ այլն, հիմա արդեն բանից խոսան, որ չէ, ընտրությունները սխալ բան է, դուք արդեն ռեժիմին նորից հետ բերելն է, հասկնաք, ռեժիմին ընտրելն է, հա։ Ինչ կսեմ, որ ասենք խոսքի անելիք բաներն եմ, որ չհուսահատվիք, ասենք, այն ցույց կտա, որ մենք շատ ճիշտ ուղու վրա ենք, որովհետև այս բանը, ծրագիրը, ես էլի կսեմ, շատ ուժերի առաջարկել էի, իրանք չեն կիրառել տարբեր պատճառներով, որ, նու, չգիտեմ ինչ ձևի, որ ասենք խոսքի, որովհետև ծրագիրը համ է ես բանը դեմ եմ, որ շատ կուսակցություններ անի, երևի չեն ուզել, վախենանք իրանց կուսակցությունները չքանդվի վերանա, որովհետև առնվազը ամենաշատը պիտի եղնի երկու կամ երեք կուսակցություն հեղափոխությունից հետո։ Ազգային, ասենք, բան, կառավարություն պիտի եղնի ու վերջ, հասկացաք, չէ՞։ Մի իրանք կարող է վախենան, որ իրանց կուսակցությունը չընտրվի, դուրս մնա, բան, չգիտեմ ինչ պատճառներով, հասկացաք։ Ու ամեն կուսակցություն մենակ երևի է դե գաղափարի մեջը կամ է վախենանքը, որ ասենք խոսքի ռեժիմը իրանց բաները, թեմերը դրելով, որ մենակ կրնակ կոչ ենք միացում ու ոչ մի բան չկիրառեք հանկարծ։ Էլ դից ավել չէր տաք, ասենք խոսքի ծրագրեր միացման բան, հասկացաք, չէ՞։ Հա։ Վես որ հուսահատ չեղնիք, իրանք է արդեն այս բաներից շատ ուժեր արդեն տեղյակ են, որովհետև առաջարկել է, ես վստահ եմ, որ այս տեսանյութերն էլ են իրանք տեսել, կամացից վեկտորը կփոխեն, որովհետև հասկնան, որ շատ ճիշտ, շատ ուժեղ ձևի ծրագիր է ծրագրված ու հնարավոր ձև է, որ այս բանը իրականացվի, միացվի, հասկացաք։ Ու նայեք, ժողովուրդ ջան, ասենք խոսքի մի բան էլ ունիմ խնդրելու, որ ասենք խոսքի եկավ հասավ այս տեսանյութը քեզի, չէ, բայց այս տեսանյութը եղել է շաբաթ, թեկուզ երեք շաբաթ, չորս շաբաթ առաջ, այստեղ կարևորը գաղափարը փոխանցելն է, տարածելն է ժողովրդին։ Դուն է բաժանորդագրվի, նորից էլի տարածը, չնայած հին տեսանյութ է, քեզ կթվա, բայց այստեղ հասկացաք, չէ, իմաստը ինչ կսեմ։ Գաղափարը տարածելն է, որովհետև իմաստ չունի ինձ ամեն օր էլի նույն բանը կրկնեմ, զայլը կտանիմ, այստեղ նորություն է, ասենք խոսքի, որ բաժանորդագրվածների քանակը ավելնա բան, այդ ձևի, այդ մոմենտներով նորից էլի բան կենեմ, տեսնենք ինչ կբացատրվի, բան, հասկացաք, չէ, այդ մոմենտները։ Վես որ անհույս մի եղեք, ձեր բանը տեղը բերեք, ախպեր ջան, ամեն ինչ է կստացվի, ու Աստված մեզ հետ դեպի առաջ։ Սկամ բանը, սպասեմ կը ձեր բաժանորդագրվելուն, ձեր այս ակտիվ բանենելուն, օգնելուն ալիքին, գաղափարին, որ դուք է տեսնիք, թե ինչքան մարդ արդեն ձեզի է միացել, ձեզի, ինչքան որ բաժանորդագրվածների թիվն է, դուք ձեզի եք միանալ, չէ, այս գաղափարին։ Այդ բանը, Աստված մեզ հետ, Աստված առաջ, ինչ ասել, մեռնիմ Աստծո զորությանը։ Դավայ, հուսահատ չեղնիք, նա թուղթերը տեղը բերեք ու ակցին մասնակցեք, կտեսնիք, ամեն ինչ էսիկ ֆանտազիա չէ։ Ամեն ինչ մենք ճիշտ ճանապարհով կերտանք, կտեսնիք, որ կստացվի։